ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը։ Ինչ իրավիճակում կամ ինչ տնտեսական պատկեր ունենք այսօր կառավարության վերջին, այսպես ասենք, հետ պատերազմյան տնտեսական քաղաքականության արդյունքում, որը շարժվում, որը գնում է տնտեսությունը եւ ինչ ենք ունենալու այս տեմպերի, այս զարգացվածության արդյունքում։ Հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախկին նախարար Վարդան Արամյանին, ում եւ սիրով ողջունում ենք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերությունների համար։ Եթե կար դիագնոզը ձեր, պարոն Արամյան, այսօր ինչ վիճակում է մեր տնտեսությունը։ Կարճ եթե ասենք, տնտեսությունը նախորդ տարվա համեմատ բնականաբար ավելի լավ դրական նշաններ է ցույց եւ դա հնարավոր չէ, որ ուղղակի մենք մնայինք նույն իրավիճակում, ինչ որ 2020 թվականի հիշենք մարտ-ապրիլ, մայիս ամիսներին, որովհետեւ այն ժամանակ մենք գտնվում ենք տոտալ լոկդաունի մեջ, իսկ ինչ բան է տնտեսությունը, տնտեսությունը դա հանրության եւ տնտեսվարողների միջև գործակների կնքում է։ Ակնհայտ է, նույնիսկ աշխով կարող ենք տեսնել, որ հիմա նույնիսկ փողոցը շատ ավելի աշխուժ է, քան թե 2020 թվականին, դրա համար գիտեք այդ տեսանկյունից պետք է արձանագրենք, որ այո, պետք է տնտեսությունը վերականգնի։ Այլ ամբողջ մեղը թե ինչ արագությամբ եւ մենք աշխարհի համեմատ մենք որտեղ ենք գտնվում։ Այդտեղ հետաքրքրական է, գիտեք, վերջերս Արժույթի միջազգային հիմնադրամի եւ Համաշխարհային բանկի գարնային նստաշրջանը տեղի ունեցավ, հիմնական թեմաները, որ դրված էր սեղանի եւ քննարկում էին ակադեմիական աշխարհի ներկայացուցիչները, թե երկրները ոնց իրենց դրսևորեցին պանդեմիայի ժամանակ, ինչպիսի գործիքակազմը կիրառվեց, ինչ անկումներ գրանցվեց եւ բնականաբար ինչպես են իրենք վերականգնում։ Գիտեք, անկումները որ պետք է լինեն, դա օրինաչափ էր, որտեղ ինչպես արդեն ասացի, պանդեմիան դա այնպիսի իրավիճակ էր, որ մարդիկ ուղղակի դադարեցնում էին շփումները եւ դա բնականաբար տնտեսական կյանքի վրա ազդում էր։ Ընդ որում, եթե ուշադրություն դարձնենք օրինակ հենց Արժույթի միջազգային հիմնադրամի կողմից հրապարակած 180 երկրների ամբողջ ցուցակը կամ շատ ավելի խորը անկումներ գրանցած երկրներ, հա, ասենք օրինակի համար Մալդիվները 32%-անոց անկում գրանցեցին եւ դա շատ տրամաբանական էր, որովհետեւ Մալդիվների տնտեսության հիմնական քաշող ուժը դա տուրիզմն է եւ բնականաբար այդ իրավիճակում երբ որ տոտալ փակում էր թռիչքներ չկան։ Մի քիչ մխիթարվենք, լավ է, մեզանից վատն է։ Գիտեք, այստեղ խնդրեմը հիմա ես կասեմ իհարկե խնդրեմը որտեղ է։ Միշտ ամեն անգամ ես հանրային իմ զրույցների ժամանակ երկու գործոնին եմ ուշադրություն դարձնում, ուշադրություն հրավիրում մեզ ունկնդրողներին։ Առաջինը մինչ ճգնաժամը մենք ինչ տնտեսական կառուցվածքով մուտք գործեցինք, արդյոք մեր տնտեսական դիմադրողականությունը հենց նույն այսպես 2018 թվականի իշխանափոխությունից հետո, հա, մենք գնացինք դեպի ավելի տնտեսական հենքերի ուժեղացման, թե հակառակը, ավելի թուլացման, որովհետև ակադեմիական աշխարհում ընդունված դոկտրինա է, որ եթե քո տնտեսության դիմադրողականությունը բավականին լավ է, ես տեսեք օրինակ բերեցի հենց նույն Մալդիվները, որը հիմնական մասը նստած է տուրիզմի վրա, բնականաբար խորը անկում ունես։ Իսկ այն երկրները, որոնք որ ավելի դիվերսիֆիկացված են, ավելի լավ տնտեսական ֆունդամենտներ ունեն, եւ բնականաբար այդտեղ երկրորդ մասը կա նաեւ կառավարության գործողությունները, դրանք համեմատաբար ավելի լավ իրավիճակում հայտնվեցին։ Ընդ որում այստեղ պետք է նայենք ոչ միայն 20 թվականը, ինչպես արդեն նշեցի, 21 թվականի վերականգնումը նաեւ, որովհետեւ երկրներ կան, օրինակ նույն եվրոպական երկրները, որտեղ ծառայությունների ոլորտը բավականին բարձր է, ասենք օրինակ Իսպանիա, Իտալիա, Ֆրանսիա, որոնք մեզ հետ համադրելի անկումներ գրանցեցին 8-ից 10% անկումներ գրանցեցին, բայց խնդիրը կանում է նրանում, որ 2021 թվականին նույն Արժույթի միջազգային հիմնադրամը ակնկալում է նույն այս երկրների վրա ավելի արագ աճ, քան թե մեր նման երկրներ, մեզպես ես որպես ավելի պատկերավոր լինի, ես հանել եմ մի քանի երկրներ, 20 իհարկե ցույց տամ ինչ է տեղի ունեցել, ինչի մասին է խոսքը։ Սա հենց Արժույթի միջազգային հիմնադրամի կայքից վերցված ցուցանիշներն են, ֆիսկալ մոնիտորի եւ ռեգիոնալ տարածաշրջանային զարգացման այդ հաշվետվություններից վերված է մեր տարածաշրջանի երկրները Ադրբեջան, Վրաստան եւ Հայաստանը, ավելացրել ենք Ղազախստան, Ղրղստանը եւ Ռուսաստանը, սրանք մենա երկրների պատկանող երկրներն են։ Հիմա տեսեք, 20 թվականին ամենախորը անկում ունի Հայաստանը եւ Ղրղստանը։ Մնացածը ունեն ավելի համեստ անկումներ։ Ես հիմա կբացատրեմ, բայց տեսեք, ի տարբերություն Ղրղստանի, որը որ հաջորդ տարի
ակնկալում նույն արժույթի միջազգային հիմնադրման 6% ցանոց վերականգնում է այդ ակնկալում, մեզ մոտ ընդամենը 1% է։ Այ մեխը այս սրա մեջ է, հասկանում եք։ Եվ տեսեք, մնացած երկրներ օրինակ նույն Վրաստանի համեմատ, տեսեք, Վրաստանը ընկել է 6.1%։ Մյուս տարի 3.5% բարձրանալու է, բայց չմոռանանք, որ Վրաստանի տնտեսության մեջ տուրիզմի սալդոն շուրջ 14% է, մեզ մոտ գրեթե զրոական է։ Ինչ է տուրիզմի սալդոն, ինչ է դա նշանակում, դա երբ որ քո ռեզիդենտները օգտվում են արտաքին աշխարհի տուրիստական ծառայությունից, ասենք իրենց հանգիստը օտարերկրյա տերություններում են անցկացնում, հա, եւ օտարերկրացիները երբ որ գալիս են քո տուրիստական ծառայություններից են։ Ներգնա եւ արտագնա դրա սալդոն։ Վրաստանում դա հնայի 14%-ն է կազմում, մեզ մոտ գրեթե զրոական։ Այսինքն ամենավատ վիճակը մեր վիճակն է եւ անկման առումով եւ ցավոք սրտի զարգացումը։ Ես ամենավատ չէի դա ասի, որովհետեւ եթե նայում ենք աշխարհի մակարդակով, շատ ավելի ռեգիոնում այո, եւ դա մեզ մոտ անհանգստացնող է։ Սա ես որ միշտ բարձրաձայնում եմ, գիտեք, մենք պետք է ուշադրություն դարձնենք տնտեսական պոտենցիալին։ Իմիջիալը ձեզ մոտ ես հյուրընկալվել էի անցած տարում եւ առիթներ եղել է եւ ձեզ մոտ եւ այլ տաղավարներում, երբ որ պանդեմիայի այդ շոկը տեղի ունեցավ, հենց առաջի խնդիրը, որ ես բարձրաձայնում էի, դա այն է, որ փորձենք տնտեսական պոտենցիալը պահենք, օգնենք տնտեսությանը, որովհետև այսօրվա համար էինք ասում, հասկանում եք, երբ որ քեզ մոտ տնտեսական պոտենցիալը կոտրվում է, հետագայում վերականգնելը շատ ավելի բարդ է լինում։ Հենց դրանով էր պայմանավորված Արտակ ջան, որ եվրոպական երկրները կամ այլ երկրները, որոնք որ արժույթի միջազգային հիմնադրամի կողմից համարվում են հաջողված գործողություններ կիրառած երկրներ, դրանք շատ մեծ փաթեթներ ներդրեցին եւ հիմնական խնդիրը իրենց տնտեսվարողներին փրկելն էր, այդ փրկողակը շատ արագ նետելն էր։ Մենք այդտեղ ուշացանք, այո։ Կներեք, ուղղակի հարցերը շատ են, կուզենայի որպեսզի ամբողջական լիներ, հա, մեր զրույցը, մենք հասկանանք այսօր կառավարությունը ինչ կերպ է, ինչպես է կառավարում տնտեսությունը, ինչ առաջնահերթություններ ունի եւ այս տեմպերի առումով լավ, ի վերջո, եթե նույնիսկ դանդաղ ենք կառավարում կամ չեն գիտակցում, սա վատ տեղ է մեզ տանելու, թե էլի էշը ցեխից կհանենք, կներեք այս բառից համար։ Իրականում վատ տեղ է տանելու եւ ես ինչ ենք անում, մենք կոնկրետ քայլեր ենք անում, հա, ինչ որ մարդկանց կոնկրետ օգնում ենք։ Ես նորից ասեմ, ճգնաժամերի ժամանակ միշտ կառավարությունների համար շատ նորմալ է, որ նրանք պետք է պակասորդ տան։ Ճգնաժամերի ժամանակ շատ նորմալ է, որ նրանք պետք է սոցիալապես անապահովներին, խոցելի խմբերին օգնեն։ Այդ թվում նաեւ խոցված այն տնտեսվարող սուբյեկտների աշխատակիցներին օգնեն կամ նույն տնտեսվարողներին օգնեն, որպեսզի նրանք գործից չազատվեն։ Սա շատ նորմալ գործողություններ է, որ ամբողջ աշխարհում կա։ Այլ հարց է, թե որքան է նպատակային եւ դրանից հետո դու ինչ արագությամբ ես այդ հարկաբյուջետային կոնսոլիդացիան ապահովում։ Թարգմանեմ հարկաբյուջետային կոնսոլիդացիան մեր հանրության համար ինչ է։ Երբ որ մի պահ պատկերացրեք դու վատ վիճակի մեջ ես ընկնում, քո եկամուտները չի երիքում, դու գնում ես բանկից, խնդրում ես լավ պարտքային միջոցներ, որպեսզի կարգաբերես քո կյանքը, քո ծախսերը։ Այո։ Բայց հետագայում դու անպայման պետք է մտածես, ինչ արագությամբ դու պետք է ուշքի գաս, ինչ արագությամբ դու քո բիզնեսը պետք է կարգաբերես, որպեսզի պարտքը մարես, հասկանում եք։ Երբ որ դուք դա չեք կատարում, եւ բանկի այդ փողը դեռ կա մի հատ էլ ես վերցնում, նորից գնում էլի քո հարազատներին, երեխաների համար, բազմապիսի ծախսեր ես անում, չես կատարում դու ծախսերի պրիորիտիզացիայի գերակայություններ չես անում, բնականաբար վաղ թե ուշ դու ընկնում ես մի հատ մեծ խնդրի մեջ։ Տնտեսագիտական գրականության մեջ դա ընդունված է անվանել Պոնզի խաղ։ Ես բացատրեմ դա ինչ է, ժամանակին իտալացի այդ Պոնզին, որը մտավ նաև տնտեսագիտական ակադեմիական աշխարհ, վերցնում էր պարտք, տանում էր մի մասը ծախսում էր, մյուս մասը ուրիշի պարտքներ տալ։ Հետո երրորդից վերցնում էր պարտք, մի մասը ծախսում էր, տանում էր մի մասը այն նախորդ պարտատերին տալ։ Ու սենց անընդհատ մեծացնում էր պարտքը։ Հետաքրքիր մոդել է։ Մեծացնում էր եւ դա դառնում էր բուրգ։ Եվ իրականում վաղ թե ուշ դու պայթում ես։ Իրականում մենք այսօր ոնց որ թե ընկել ենք այդ Պոնզի խաղի մեջ։ Ես ձեզ բացատրեմ հիմա ինչու։ Ես ձեզ ուզում եմ ցույց տամ երկրորդ նկարը, որը իմ անհանգստությունն է, որովհետեւ ձեր հարցը վերաբերվում էր թե ինչ է անում կառավարությունը։ Ես հիմա կասեմ ինչ պետք է անի կառավարությունը եւ ինչ է անում։ Դեռ առաջնահերթություն ունենք թե չէ, լավ ինչ ենք անում։ Առաջնահերթությունը, գիտեք, նմանատիպ իրավիճակներում ամենակարևոր խնդիրը, որպեսզի նորից տնտեսությունը վերականգնվի, ես ինչպես արդեն ասի, դու քո բիզնեսը պետք է կարգաբերես։ Իսկ որպեսզի կարգաբերես, համար առաջի դու քո շրջապատում պետք է կայունությունը ապահովես։
ընդհանրապես։ Տնտեսագիտության մեջ կան այդ քննարկող կայունության 4 հենասյուներ, որը բազմիցս ես նշել եմ։ Դա հարկաբյուջետային կայունությունն է, դրամավարկային ֆինանսական, քաղաքական կայունությունն է եւ անվտանգությունն է։ Եթե այս հենասյուներից որևիցե մեկը բացակայում է, բնականաբար բիզնեսը դիսկոմֆորտ է զգում։ Իսկ երբ որ բիզնեսը դիսկոմֆորտ է զգում, նա ձեռնպահել, ավելի պահպանողական է լինում, նոր ծրագրեր նախաձեռնել, վստահաբար գնալ եւ ավելի մեծ ռիսկեր վերցնել, չի անելու դա, հասկանում եք, որովհետեւ չգիտի թե ապագայում կուրսը ուր է գնալու։ Ենթադրենք, ասենք այս 4 հենասյուներից ամենակարևորը անվտանգության խնդիրն է իդեպ։ Պետք է դա հստակ ասեմ։ Մեզ մոտ եթե մեկը ասի, որ մեզ մոտ անվտանգային հարցերը ամբողջությամբ փակված են, ես խիստ կզարմանամ։ Հասկանում եք, կամ ենթադրենք, քաղաքական առումով մենք ունենք այսօրվա դրությամբ բավականին լարված իրավիճակ։ Եթե ինչ-որ մեկը ասի, որ այսօր մեզ մոտ կա քաղաքական կայունություն, եւ տնտեսվարողները գիտեն վաղը որ իշխող ուժ դե լինելու, չէ՞ որ հասկանում եք, ամեն մի իշխող ուժ ունի նաեւ իր ծրագիրը։ Եվ ինձ համար որպես տնտեսվարող կարևոր է թե այդ ծրագիրը ինչպեսին պետք է լինի։ Ընդ որում սա միայն Հայաստանի համար չէ, սա ամբողջ աշխարհում նորմալ օրինակ բերեմ, նույն ժամանակին, երբ որ Տրամպը եւ Քլինտոնը մրցավազքի մեջ էին, հանրապետականները եւ դեմոկրատները, հասկանում եք, վերցնում եք դուք իրանց ծրագրերը նայում եք, շատ դեպքերում իրար հակասում էին։ Հասկանում եք, ես դրա համար երբ որ Տրամպը ընտրվեց 2016 թվականի շուկաները միանգամից արձագանքեցին դրան։ Եթե ուշադրություն դարձնենք այդ ժամանակահատվածում բոլոր տեսակի ինդեքսները կապիտալի շուկայի արագ սկսեցին բարձրանալ։ Վստահությունը, որովհետև Տրամպի ծրագիրը հարկերի ավելի ցածր մակարդակ, ավելի մեծ բիզնես դեպի գնացող ուղղություններ էր, ի տարբերություն Քլինտոնի, որը ավելի շատ նայում էր հարկերը ավելի բարձրացնելու այսպիսի մոտեցումների։ Գիտեք, դրա համար ես ասում եմ, այսօրվա պայմաններում, եթե մենք այս կայունությունները չունենք, իսկ այս կայունություններից առնվազն 3-ը կառավարության մանդատի ներքո են։ Ես մի փոքր կվախենամ բարձրագույն ասեմ, որ մենք ունենալու ենք այս տարի բավականին մեծ աճեր։ Հենց դրա համար Արժույթի միջազգային հիմնադրամը սիրելի արտակ, հենց այդ ամեն ինչը շատ լավ հասկանալով գնահատել է, որ այս տարի լավագույն դեպքում մենք ունենանք 1%-ի դեպ։ Գիտեք, այդտեղ կան երկու գործոն, որոնք ես կցանկանամ բարձրացնել, որը հնարավոր է, որ 1%-ից մի փոքր բարձրացնեն։ Առաջինը դա պղնձի գներն են, որովհետև նրանք շարունակում են բարձր մնալ եւ ամենայն հավանականությամբ նրանք տարվա ընթացքում էլ ես կարծում եմ, որ բարձր մակարդակի վրա կգտնվեն։ Երկրորդը կախված է նրանից, թե այս մեր ընտրությունները ինչ ձևաչափով կանցկացվեն, որովհետև ամեն դեպքում անկախ նրանից դա Հայաստանն է, թե Միացյալ Նահանգները, թե որևիցե այլ երկիր, սովորաբար ընտրությունների ընթացքում կամ այդ տնտեսական ժամանակաշրջանում, այդ պայմանավորվածությամբ տնտեսական ակտիվությունը ավելի շատ է։ Հենց բարձ բանով, երբ որ մարդիկ դուրս են գալի, ասենք, ռեգիոններում քարոզարշավի, բնականաբար այդ ընթացքում նաև որոշակի ծառայություններից եւ ապրանքներից։ Վերադառնանք մերոնց, ինչ է անում կառավարությունը եւ ըստ էության այդ հարցը ինձ հետաքրքիր է միշտ, եթե իշխանական падգամավորներն էլ, տնտեսական մրցակցության հանձնաժողովի նախագահ եւ այլն, նշում են ընդհանրապես, որ ճգնաժամի մեջ ենք։ Ոնց է օգնում կառավարությունը իր ծախսերը պարտքով, պարոն Արամյան, այսինքն պարտքեվերստում։ Ընդ որում 2021 թվականի բյուջեն նախագծված է, որ մենք պետք է շուրջ 334 միլիարդի չափ մենք պետք է դեֆիցիտ ունենանք, պակասորդ ունենանք։ Այդ դա նշանակում է դա իմիջիայլոցը, ասեմ, սա եւս զուգահեռներ անցկացնելով մյուս երկրների հետ միշտ հետ ճգնաժամային ժամանակահատվածում հնարավոր չէ, որ դու դեֆիցիտդ միանգամից կտրուկ նվազեցնես։ Այստեղ գալիս այն հարցը, իսկ ինչ պետք է անես, որպեսզի լավ այդ դեֆիցիտը ենթային երկրորդ տարին մի քիչ ավելի դանդաղ նվազես, բայց գոնե 4-րդ, 5-րդ տարիների ընթացքում դու վերականգնես քո տնտեսական պոտենցիալը, հասկանում եք։ Այդտեղ որպեսզի մենք կարողանանք ճիշտ քաղաքականություն անենք, նախ սխալը կառավարությունը թույլ է տվել 2018-19 թվականին, որի մասին բազմիցս բարձրաձայնում են։ Սխալը կայանում է նրանում, որ այդ ժամանակահատվածում կհիշեք, հավաքագրումները հարկային որոշակիորեն բավականին դրական էին, կային նաև իհարկե պահային գործոն, օրինակ 19 թվականին մեքենաների ներմուծումը։ Այո, եւս մի բան էլ գերակատարվեց։
Իհարկե այդ ժամանակահատվածում անկեղծ պետք է լինենք 18-19 թվականին պետական եկամուտների կոմիտեն կարողացավ նաև գերավճարներ բավականին շատ հետ ներարկել տնտեսություն, բայց ունենք այն ինչ ունենք, ես հիմա ձեզ ցույց կտամ նաև թվերը։ Դե մի պահ գլուխ էին գովում, որ փող ունենք, չգիտեն կապիտալ ծախսերը, այդ տարագրերը։ Այ կանում է նրանում Արտակ ջան, որ այդ ժամանակահատվածում, քանի որ ամեն դեպքում չպետք է ողջևորվել, պետք է ճիշտ գնահատել, որոնք են պահային գործոնները, որոնք են տնտեսական ֆունդամենտալներով պայմանավորված գործոնները։ Եվ երբ որ եթե հիշում եք 18-19 թվականին յուրաքանչյուր կառավարության նիստում գալիս էր մեկ օրինագիծ կամ մեկ կառավարության որոշում սոցիալական բնույթի նպաստներ, աշխատավարձեր եւ այլն։ Բազմիցս անգամ մենք նշել ենք, նույնը նաև եթե կհիշեք, մենք մեծ բանավեճի մեջ մտանք նվազագույն աշխատավարձի մասով։ Վաչե Գաբրիելյանը, այլ տնտեսագետներ 23%-ից ավել բարձրացրեցին նվազագույն աշխատավարձը։ Մենք հորդորում ենք, ասում ենք երկու տեսանկյունից դա խնդիր է։ Առաջինն է տնտեսության, որովհետև ծախսերն է բարձրացնում, որովհետև դա սոցիալական գործիք է, երկրորդը բյուջեի։ Հիմա ինչ ունենք մենք։ Այդ 18-19 թվականին կառավարությունը այնքան շատ ընթացիկ պարտավորություն վերցրեց իր վրա, որ հիմա այս ժամանակահատվածում կրճատելը բավականին բարդ խնդիր է։ Հասկանում եք, անիմաստ պարտավորություններ վերցրեց։ Այդ հնարավորությունը ինքը չուներ։ Պետք է ավելի զգուշավոր լիներ։ Բայց քանի որ կառավարության հիմնական գիծը դա ամբողջահաճո վարքագիծն էր, բնականաբար արդյունքը դա էլ պետք է լիներ։ Հիմա տեսեք, երբ որ դու տեղի ես հետ ճգնաժամային ժամանակահատվածում, դու պետք է կարգաբերես քո բյուջեն։ Հիմա ես կասեմ վտանգները որտեղ են։ Սա նշանակում է, որ մի պահ վերանանք մեր կառավարությունից, պատկերացնենք, որ պրագմատիկների կառավարություն ինչ պետք է անի գործող կառավարությունը։ Պետք է վերանայի իր ստանձնած ընթացիկ պարտավորությունները։ Սա ոչ պոպուլյար քայլ է, հասկանում եք սա, բայց սա մեր երկրի համար պարտադիր քայլ է, որովհետև գիտեք, տատիկ պապիկը միգուցե չհասկանա, որ իր թոշակը այսօր կարող է ֆինանսավորվել պարտքի հաշվին, որովհետև վաղը միսյուրը ենթադրենք իր թոռը կամ իր երեխան ինքն է կրելու այդ պարտավորությունը, եւ նրանք պարտավոր չեն, բայց կառավարման ղեկին գտնված պրոֆեսիոնալը իրավունք չունի մտածի այնպես, ինչպես միջին վիճակագրական քաղաքացին, որովհետև ինքն է նավի հենց ղեկի մոտ գտնվում եւ նավը պետք է դուրս բերի փոթորկոտ ծովից։ Հիմա դուք պատկերացրեք, որ նավը ավելի շատ է խփում ժայռերի։ Վաղը միսուրը դա խնդրեմ է լինելու եւ նավը կարող է սուզվել։ Ինչ ես նկատի ունեմ։ Թվերով մի հատ խոսանք։ Տեսեք, ես բերել եմ այստեղ մի հատ գրաֆիկ։ Տեսնենք ինչ է տեղի ունեցել այս ընթացքում, այս ինչ որ ես պատմությունը պատմեցի։ Վերված են այս սրանք ծախսեր են, սա միլիարդ դրամներ են, հա, 403 միլիարդ, 335 միլիարդ։ Ծախսերն են 2021 թվականի բյուջեով հաստատված ի համեմատ 2018 թվականին, այսինքն ընդհանուր ծախսերը 2018 թվականին աճել է բյուջեով հաստատված 2021-ի համար 403 միլիարդով, որից ընթացիկ ծախսերը 335 միլիարդն են կազմում։ Պատկերացնում եք, ու հիմա տեսեք, բայց մեզ մոտ, այսինքն 2018 թվականի համեմատ 335 միլիարդով արդեն աճացել է մեր ընթացիկ ծախսերը։ Ինչ է ընթացիկ ծախսերը։ Աշխատավարձ, թոշակ, կապիտալ բնույթի ծախսերը, որը գնալու է տնտեսական աճի։ Մենք ավելացել ենք ընդամենը 68.2 միլիարդ, որոնք ավելի երկարաժամկետ են հեռանկարային։ Մեր սեփական եկամուտները, որ կարողացել ենք մենք ավելացնենք, 157 միլիարդով է աճել։ Իհարկե, ես այդտեղ նորից ազնվորեն ասեմ, բավականին լավ գործ 2017-18 թվականին փառկացու արեց պետական եկամուտների կոմիտեն, որ մաքրեց այդ գերավճարները, բայց սա արդեն ունենք այն ինչ ունենք, գերավճարների պատկերացնենք դա եթե դա էլ չլիներ, շատ ավելի վտանգավոր վիճակ կլիներ։ Հիմա բայց մենք ունենք սեփական եկամուտների աճ ընդամենը 157 միլիարդ, բայց կապիտալ ծախսերը ընդամենը չնչին աճ եւ ընթացիկ ծախսերը 335 միլիարդով աճ։ Ինչ պետք է անի պրոֆեսիոնալ կառավարիչը։ Նա պետք է վերանայի անպայման այս ընթացիկ բնույթի ծախսերը։ Գոտիները պետք է խիստ ձգի, որովհետև հնարավոր չէ, դու չես կարող պարկ վերցնել եւ ընթացիկ ծախս անել, հասկանում, դա խիստ վտանգավոր բան է։ Հիմա այդ ասած բոնզի խաղ է սա։ Դու պետք է պարկ վերցնես եւ փորձես տնտեսությանը օգնող ծրագրեր անես։ Այսինքն վտանգներ եք ռեալ տեսնում կառավարության այս գործունեության մեջ։ Հիմա ես կասեմ ինչ է անում կառավարությունը։ Կառավարությունը հիմա իրականում գնում է հակառակ ուղղության։ Ի փոխարեն նրան, որ նա պետք է վերանայի ընթացիկ ծախսերը, նա պետք է գնա կրճատումների։ Այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք, որ կառավարությունը ավելի շատ է նոր պարտավորություններ ստանձնում։ Դա երկու պատճառ ունի։
Առաջի պատճառը օբյեկտիվից սկսեմ։ Օբյեկտիվ է, որ հետ պատերազմային ժամանակահատվածում կառավարությունը որոշակի սոցիալական ծրագրեր պետք է անի, լինենք ազնիվ, պետք է դա անի։ Կան բազմաթիվ անտուն մնացածներ, պատերազմից խոցվածներ եւ այլ եւ այլ։ Ուղիղ ֆինանսական աջակցություն։ Հիմա տեսեք, իլրումը սրան կա երկրորդ գործոնը, որը սուբյեկտիվ է եւ իմիջայլոց մենք ոչ առաջի, ոչ վերջի երկիրն ենք, բավականին շատ երկրներ նաեւ ունեցել են նմանատիպ իրավիճակներ, օրինակ ես միշտ բերում եմ Հունգարիան, երբ որ տեսնում եմ, որ կառավարությունը երբ որ տեսնում է, որ իր վարկունակությունը սկսում է անկում ապրել, իր հակվածությունը պոպուլյար քայլեր անելու ավելի մեծանում է, թոշակ բարձրացնի, աշխատաբարձ, դա բոլորին է յուրհատուկ։ Հիմա պատկերացրեք ոչ միայն այսօր, այլ նախկին 2 տարում էլ էր կառավարությունը սիրում ամբողջահաճո բաներ անել։ Հիմա ավելի մեծ գայթակղություն ունի նա այդպիսի քայլեր անել, օրինակ ոստիկանների աշխատավարձերի բարձրացում 100% եւ այլ, հասկանում եք։ Հիմա փոխանակ նախկինը դեռևս չկարգաբերած։ Ուսուցիչներին նոյեմբերին խոստումը կա։ Հասկանում եք, դրանք տեսեք ինչ է։ Նախկինը մենք դեռևս չկարգաբերած նոր պարտավորություններ ենք ստանձնում։ Այսինքն այս իրավիճակը մենք ավելի ենք խորացնում։ Սա նշանակում է, որ եթե սրան է գումարենք, որ մենք ունենում ենք արժույթի միջազգային հիմնադրամը կանխատեսում է 1% աճ, կենտրոնական բանկը վերջերս ճշգրտեց 1.4% տնտեսական աճ։ Ես ինքս դեռևս նոյեմբերին ասել եմ, որ ավելի շատ հավատում եմ 1-ից 2% աճերի միջակայքում, ավելի շատ 1-ի շրջակայքում։ Այս իրավիճակում ես վստահաբար ասում եմ 1 եւ 2% աճը հնարավորություն չի տալի, որպեսզի մենք կարգաբերենք մեր հարկաբյուջետային քաղաքականությունը։ Ստացվում է, որ մենք եւ այս տարի եւ մյուս տարի պարտք ենք վերցնելու եւ ընթացիկ ծախսեր ֆինանսավորենք։ Եթե մենք օր առաջ չդադարեցնենք այս գործունեությունը, այսինքն չգտնվենք մեր Հայաստանում անվախներ կամ հաջող կառավարությունը, ով կլինի, չգիտեմ, 20-ից հետո ով կձևավորի, այդ քաջությունը չվերցրեց իր վրա, որ հանրության արժև ազնիվ լինի, ասի գիտեք, սիրելի հանրություն, ես շատ լավ գիտակցում եմ, որ դուք ունեք սպասում սոցիալական խնդիրներ, դրանք անվերջ են։ Եթե հիմա ձեզ ասենք, որ թոշակները կրկնապատվին, միևնույն է բավարար չի լինելու, հասկանում եք արդյոք, միշտ էլ այդպիսի պահանջ կա։ Կառավարության այս գործելավոճը կներեք, ինչ որ պայթյունի է բերելու, այսինքն սա ինչի հետևանք է, այսինքն ձեր անհանգստությունները բացառապես պրոֆեսիոնալ մասնագիտական տեսանկյունից են, թե կառավարման պետական պրոֆեսիոնալ տեսանկյունից եմ ես ասում, տնտեսագիտական տեսանկյունից։ Տեսեք, հենց նույն Հունգարիան 2006 թվականին, եթե չեմ սխալվում, գնաց, երբ որ տեսավ, որ արդեն չի կարողանում պարտքով իր ծախսերը ֆինանսավորել, խնդիրներ է առաջացնում բնականաբար, գնաց ավելի ստիպված գնաց ոչ պոպուլյար քայլի։ Կենսաթոշակային միջոցները պետականացրեց։ Հիմա նույնը նաև օրինակի համար վաղմիսօրը, եթե կառավարությունը տեսնի, որ որևիցե մեկը իրեն պարտ չի տալի, ընդ որում այսօր պարտքի սպասարկումը արդեն մեր ծախսերի 10%-ից ավել է։ Ընդ որում, եթե մի հատ էլ փոխարժեքը վրան հաշվենք, շատ ավելի բարձր, շուտ 11-12% կկանգնի, որովհետև պլանավորված է հիմա 194.7 միլիարդ է սպասարկման ծախսերը, հաշվարկվածային փոխարժեքով, որը եղել է հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին։ Իսկ մենք այսօր ունենք արդեն 8-ից 9%-անով սարժեզրկում, հասկանում եք։ Հիմա այս իրավիճակում վտանգը ես որտեղ եմ տեսնում։ Այս տարի կարող ենք ունենանք խնդիրներ, չեմ կարծում։ Բացատրեմ ինչու, որովհետև կառավարությունը դեռևս իր գրպանում ունի 500 միլիարդ դրամի գումար։ Հասկանում եք, բայց փողը մի օր վերջանալու է։ Հասկանում եք արդյոք։ Նորից պարտքը վերցնենք։ Լավ մեկ անգամ է վերցրեք, 2 տարի հետաձգեցիք, երկարաձգեցիք ձեր։ Կենսաթոշակային միջոցները կպետականացնեն։ Եվս 3 տարի, հասկանում եք, բայց վերջում, տեսեք, 5 տարի ով այն կառավարությունը, որը կմնա այս ռումբի տակ, իրականում շատ վատ հետևանքներ է ունենալու։ Սա ռումբ է։ Ես կասեի, սա ֆինանսական ռումբ է։ Դուք գիտեք, հարցրեք ցանկացած հանրային ֆինանսների մասնագետի, եւ նա միանգամից ձեզ կասի, ես նորից եմ ուզում ասեմ, ես չեմ ասում, թե մենք չպետք է 2020 թվականին պակասուրդ ունենանք։ Ես չեմ ասում, թե 2021-ին մենք միանգամից պետք է ենթադրենք 6.5%-անոց պակասուրդ հնան իջեցնենք 2%-անոց։ Դա անհնար է արդյոք։ Հնարավոր չէ։ Ես ասում եմ ուրիշ բան, ես ասում եմ այսօրվանից դուք պետք է
փոխանակ գնաք նորից նոր պարտավորություններ ստանձնեք ընթացիկ ծախսերի գծով, որպեսզի հանրությանը տեսնեք, ցույց տաք, թե դուք ինչքան լավն եք, նախկինները չբարձրացին, բայց դուք բարձրացրեցիք, դա իրականում դուք ազնիվ չեք հանրության նկատմամբ, որովհետև հանրությանը տանում եք դեպի այլ ճանապարհով։ Հանրությունը պարտավոր չի մասնագիտորեն այս դատողությունները անել։ Այն էլ մեր հանրությունը։ Իհարկե, բայց դուք ինքներդ պետք է ազնիվ լինեք, որ ասեք, գիտեք, ես այս ճանապարհով ձեզ տանում եմ դեպի ավելի մեծ ալեկոծությունների։ Նախընտրական շրջանում ազնվությունը որքանով կարևոր է։ Ես գիտեք հանգիստ եմ վերաբերվում դրան։ Ավարտում ենք, կներեք, եւ նախընտրական շրջանը, եւ պոպուլիզմը, եւ ռեալ տնտեսական, ասենք ասենք, լուծումները ստեղծված իրավիճակից, եւ այս տեմպերով մեր վերջը ինչ է լինելու ըստ էության։ Գիտեք, ես հանգիստ եմ վերաբերում եւ պրագմատիկ եմ մոտենում, սովորաբար միշտ ընտրությունների ժամանակ պոպուլյար հայտարարությունները միշտ գլուխ են բարձրացնում։ Դա ցանկացած ուժ սկսելու է անել։ Անկախ նրանից մեջտեղը կլինեն նախկին, նոր, ապագա, չգիտեմ ինչ ուժ կլինի, միևնույն է որոշակի ամբողջահաճոյության սեգմենտներ կլինեն։ Դուք պատկերացնում եք ինչ որ մի ուժ գա եւ օրինակ հանրությանը ասի, գիտեք ինչ, սիրելի հանրություն, ասենք ծնելիության նպաստները, որոնք որ սխալ բարձրացվեցին, որովհետեւ ես այդքան հնարավորություն չունեմ։ Ընդ որում ես վստահաբար ասում եմ, Մանեթ Հանդիլյանը չէր կատարել իր տնային աշխատանքը, նա գնաց ավելի շատ ամբողջահաճո մոտեցում էր, որովհետև վստահաբար ես ասում եմ, աշխարհում չկա այդպիսի դեպք, փորձ լավագույնը, որ փողով դու ծնելիություն մեծացնես։ Հնարավոր չի դա։ Իսկապես դա սոցիալական խթան չի, պարոն Արամյան։ Գիտեք, սովորաբար աշխարհը Չեմ ասում, թե տենց հարստանան մարդիկ, չնայած Աստված, ինչու՞ չէ։ Տեսեք, եթե դու ունենաս իրականում գումարներ, որոշակի սոցիալական փոխհատուցումներ կարող եք անել, բայց եթե դուք իրապես ուզում եք ծնելիության գործակից մեծացնել, դրա համար կան այլ գործիքներ, օրինակ մանկապարտեզների ծրագրեր, օրինակ նույն այն ծրագիրը, որ մենք արեցինք ժամանակին բնակային երիտասարդներին, դա եւս տեսանք, որ որոշակի ազդեցություն ունեցավ։ Հասկանում եք, դուք ուղղակի փող բաժանելով հավատացեք արտակ չի նույն Սկանդինավիայի Դա ուղղակի օգնություն է, ձերը հեռանկարային է, ենթակառուցվածքային է, ռազմավարական է։ Բայց չէ որ գումարները, որ տալիս են, տեսեք, երկու մաս կա, կախված նրանից դու գումարը ծախսում ես դու ինչ նպատակով։ Ասում եք, եթե վերցրեք, կարդացեք, հենց նույն կամ հետ տվեք, նայեք, տեսեք Մանեթ Հանդիլյանը ինչ էր ասում։ Ասում են, մենք ծնելիություն ենք ուզում զարգացնենք։ Չեմ հավատում։ Հնարավոր չէ դա։ Թող վերցնեն, նայեն, Համաշխարհային բանկի կայքում կա մեկ կնոջ հաշվով ծնելիության ցուցանիշ 1959 թվականից դա եղել է շուրջ 6-ի շրջանակներում, այսինքն համաշխարհային մակարդակով մեկ կին ծննդաբերում է շուրջ 6 երեխա։ Այսօր այդ ցուցանիշը բոլոր երկրների մակարդակով, ես կրկնում եմ, լինի դա մուսուլմանական երկիր, թե չգիտեմ հուդայական երկիր, կարևոր չէ։ Վերցրեք նայեք ցուցանիշները, բոլորի մոտ անկում է ապրում։ Իջել է ընդհանուր մոտեցել է 2-ի։ Հասկանում եք, այսինքն իսկ այս ժամանակահատվածում բյուջեի ծախսերը եւ այլ սոցիալական բնույթի բավելի աճել են։ Ստացվում է, որ հակառակ էֆեկտն է լինում, հասկանում եք։ Նույն սկանդինավյան երկրներում, երբ որ նրանք փորձեցին հենց այդ ցուցանիշով ծնելիություն զարգացնել, իրականում չստացվեց։ Ավելի շատ իմիջիալոց էմիգրանտների վրա դա ազդեց, երբ որ էմիգրանտները սկսեցին վազեն դեպի այդ երկրներ։ Սա ծնելիության ցուցանիշ իրանց ազգային ծնելիության ցուցանիշի վրա դա չի ազդում։ Հասկանում եք, այլ գործիք է դա ազդում դրա վրա։ Դրա համար իսկ անկա ցույց է տվել, որ դրա համար կան նաև այլ ծրագրեր, որոնց համար պետք է ճիշտ փողերը ծախսել։ Ընդհանրապես 1 րոպե։ Թունելի վերջում հույս տեսնում եք, թե ոչ, այ կառավարությունը ձեզ հույս ներշնչում է իր կառավարական, օրինակ, կառավարության նիստերի ժամանակ։ Ես չեմ ուզում հատուկ օրակարգը նշեմ, բայց գիտեք, ես որպես քաղաքացի ուզում եմ ստանամ այն հարցադրումների պատասխանը, որ ես ասեցի, ասենք, ինչ է լինելու մեր անվտանգության հետ կապված, որն է մեր ծրագիրը։ Բանակաշինության հետ կապված մենք ինչ ծրագիր ունենք, չէ՞ որ ամեն դեպքում ուզենք թե չուզենք, ես բանակի պրոֆեսիոնալ չեմ, բայց փաստացի որևիցե մեկը չի կարող ասել, որ մեր բանակը հաղթած բանակ է այս պայդրությամբ, որովհետև մենք ունենք բավական լուրջ կորուստներ։ Ինչ է լինելու քաղաքական հարթակում։ Այսինքն ինչպես է կոալիցիան, ասենք ընդհանրենք պատկերացնենք, գալիս է մեկ ուժ տեսականորեն եմ ասում, եւ ուղղակի եւ տնտեսական, եւ արտաքին քաղաքականության ուղղություն լրիվ այլ տեղ է տանում։
ինչ է լինելու այդ ամեն ինչի հետ։ Վերջ-վերջո ես որպես ֆինանսիստ ուզում եմ հասկանամ հարկաբյուջետային քաղաքականությունը ինչ է լինելու, որովհետև բոլորը ասում են դա ֆինանսների միջելուց Արտոմ Ջանջուղազյանը մեկ անգամ դրան արձագանքեց եւ շատ ճիշտ արձագանքեց։ Ֆինանսների նախարարությունը չի կարող այդտեղ որևիցե բան, կառավարությունը պետք է անի։ Արտոմ Ջանջուղազյանը չի կարող կրթության նախարարի փոխարեն բռնի ասենք գերակայություններ սահմանել։ Ինչ են անելու։ Իսկ այսօրվա դրությամբ կառավարության մեջ եղած անդամները իրականում մենք տեսնում ենք, որ ավելի շատ ամբողջահաճո վարքագիծ են դրսևորում, քան թե պրոֆեսիոնալ։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Բարեկամներ, եթե Հայաստանի ֆինանսների նախկին նախարարի համար ինչ-ինչ հարցեր, առնվազն այսպիսի ռետորական հարցեր པարզ չեն, ես պատկերացնում եմ մեր ընտրողներից, այսպես ասենք, վիճակը, որոնք ուզում են այս կամ այն գործը ձեռնարկեն եւ չգիտեն ինչ անեն, ոնց անեն, սպասեն, չսպասեն եւ այլն։ Բայց այսպեսին է մեր իրականությունը, մենք բարբերաբար այն եզակի պրոֆեսիոնալներին կհրավիրենք մեր տաղավար, ովքեր ըստ էության տիրապետում են եւ հավուր պատշաճի ներկայացնում են իրենց տեսակետը տնտեսական զարգացումների, տնտեսական կառավարման տեսանկյունից եւ կփորձենք վերլուծության արդյունքում հասկանալ ինչ է իրականում կատարվում մեր երկրում։ Ես հիշեցնեմ, Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախկին նախարար Վարդան Արամյանն է 24-ի հյուրն այսօր, շնորհակալություն նաեւ ձեզ ուշադրության համար։